Բարև ձեզ։ Կարող ենք գալ վերև։ Չէ, էս բոլորով չենք գա, հանգիստ եղեք։ Կարելի ա։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, լավ եք։ Էս ինչ սիրուն բնակարան ա, եղբայր։ Էս եկամտահարկի վերադարձով եք գնել էս տունը։ Չէ, պապուս թողած տունն ա։ Ահ, պապիկի թոշակը բարձրացել ա։ Չէ, պապիկը մահացել ա։ Վայ, այ որ մահացած չլիներ, թոշակը կբարձրանար։ Ում որ տեսա թքում եմ, մեղավորը ես չեմ։ Տեսա, թույն եսիկ։ Դուք անուշ արեք, եղբայր ջան, ես պահքի մեջ եմ։ Վարունգ կուտեմ։ Տեղականն ա։ Հենց ուժեղ խաշլամա էր։ Էս պահքի էր, չէ՞։ Հա, հա։ Երեխեք ջան, իսկ հիմա բռնոց ենք խաղում։ Եղավ, բայց գլխանց եմ ասում, բռնողը ես եմ։ Էս բաղնիքն ա, չէ, մի հատ լվացվեմ։ Այ, վայ, վայ, չեմ նայում, չեմ նայում, չեմ նայում։ Այ մարդ, չեմ հասկանում, մի հատ դժվար ա, եղբայր, ասեք, որ մարդ կա լողացող։ Ես էլ պահքի մեջ։ Վայ, մայրիկ ջան, էս ինչ գցեցի։ Սպասեք, ես կբարձրացնեմ։ Էս ինչ էլ ծանր ա, ինչ ա մեջը։ Թոշակս, պարոն Փաշինյան։ Թոշակն ա, խնդրեմ։ Թորոսյան, ուր ա Թորոսյան։ Թորոսյան, մայրիկի թոշակը բարձրացրեցի, տեսար։ Տվեք, տիկին ջան, տվեք տանեմ։ Չէ, չէ, չէ։ Տվեք տանեմ, վայ, ոչ մի խնդիր։ Այ մարդ, որ հարկն ա, ասեք տանեմ։ Չեմ ուզում, այ ախպեր։ Դեռ էլ եմ ծախում եմ, չեմ ուզում, ինչ ես ասում, տանեմ հա տանեմ, տանեմ հա տանեմ։ Դեռ էլ եմ ծախում եմ։ Վա։ Չէ, չէ, ես չեմ խմում, պահքի մեջ եմ։ Էս մի բաժակը ու վերջ։ Չոր թիվ ենք խոսում, չէ՞, եղբայր։ Այո։ Եկեք հենց սկզբից գլխանց պայմանավորվենք, որ բոյը դվայնոյ ա, եղավ։ Այո։ Խոսա, եղբայր ջան։ Ասեք, եղբայր ջան, ինչ խնդիր ունեք, ասեք, լուծենք։ Չեմ կարող քնեմ, ամբողջ գիշեր տանջվում եմ։ Իա։ Մագնեզիում խմում եք։ Հա, օգուտ չի տալիս։ Ինչ ասում։ Ոչխարներին հաշվեք, որ պառկում եք, աչքերը փակում եք, հաշվեք մեկ ոչխար, երկու ոչխար, երեք ոչխար, չորս ոչխար, հինգ ոչխար։ Մի րոպե, մի րոպե, մի րոպե, շատ ներողություն, շատ ներողություն։ Ո՞վ ա ասել բոյը դվայնոյ ա։ Ես տենց բան չեմ ասել։ Անհնար ա տենց բան ասած։ Եթե ասել եմ, ներողություն եմ խնդրում։ 46 ոչխար, 47 ոչխար, 48 ոչխար։ Քնեց եղբայրը, մի բան գցեք վրե։ 49 ոչխար, 50 ոչխար, 51 ոչխար։ Ապե ջան, ես նստած հելած տղա եմ, ու տենց մեկը չի ծնվել, որ այսօրվա դրությամբ, լսում ես, այսօրվա դրությամբ ինձ կարենա։ Եղբայր, իմ ասածը գիտեք ինչն ա, մի քիչ հեռուն մտածեք, էլի։ Վաղը մյուս օր ծայրիկդ հեռանալու ա, օ, ներողություն, հայրիկդ ծերանալու ա, վատ ա, որ բուժումը անվճար ա։ Վատ ա։ Ապրեք շատ, շնորհակալ ենք։ Եղբայր ջան, հաճելի էր, լավ մնացեք։ Տուր այն ավտոբուսի բանալիները։ Տուր, ասում եմ, վայ։ Ես խմած ավելի լավ եմ քշում։ Գնացինք, լավ եղեք։ Վախ։ Լա, մի րոպե, ես չեմ հասկանում, ինչի դուք հարկ չեք վճարում։ Ումից եք լավը, կարող ենք իմանալ։ Էն չարքաշ բանվորը գիշեր ցերեկ աշխատում, օրն ի բուն, տանջվում, տանում հարկերը վճարում ա, դուք չէ։ Դուք ինչի ՀԴՄ չեք խփում, բա որ գան պլոմբեն։ Այդքան էլ փող եք աշխատում, վճարեք էլի։ Իմիջիայլոց ինչքան եք աշխատում, ժամը ինչքան ա։ Ժամը 50,000։ 50 հատ թալան ա։ Տեղը ձեր վրա ա։ Ինչ ա մտնում մեջը։ Արարատի գլխին դրոշ պիտի դնենք վաղ թե Օշ, տննաշեններ, այդ ապրիլի 10-ի, 11-ի ու 12-ի տոմսերը ոնց տենց արագ սրբեցիք տարաք։ Հիմա ինչ, մի հատ էլ ապրիլի 25-ին ու 26-ին խաղամ, դե լավ կխաղամ։ Էլի իմպրովիզ ստենդափ կատակերգությունը, էլի HD Arena-ում ու էլի սիրով կսպասեմ ձեզ։ Շտապեք ձեռք բերել ձեր տոմսերը հենց հիմա։